Blue Angel հատուկ սերտիֆիկացում անցած Շուլց ներկերի շնորհիվ դուք կարող եք ոչ միայն զարգացնել ձեր երևակայությունը, այլ նաև ստեղծել առողջ միջավայր ձեր տանը։ Այս էկոլոգիապես մաքուր ներկերը չունեն հոտ, ապահովում են մեծ ծածկողականություն, դիմացկունություն, շնչող և լվացվող պատեր։ Շուլց ներկեր նախատեսված է նաև մանկական սենյակների համար։ Արդեն կարելի է նորամուտը նշել։ Շուլց, գերմանական ներկեր։ Իդեալ համակարգ, 17 տարի դեպի կատարելություն։